Մենք պատասխաններ ենք պահանջում նրանցից, ովքեր վաղուց պիտի սրանց պատասխանատվության ենթարկած լինեին, որտեւ պետության այս անզորությունը նաև նրանից է, որ նորմալ իրավապահ համակարգ չենք ունեցել, նորմալ դատական համակարգ չունենք, ու այդ դատավորները սպասում են, որ Սամվել Կարապետյանի եւ Ռոբերտ Քոչարյանի ու Ծառուկյանի նման պարազիտները կարողանան վերստին իշխանությունը եւ պետությունը զավթեն։ Այս քաղցկեղը միայն վիրահատական ճանապարհով է հնարավոր լուծել։ Թերապևտիկ բոլոր միջոցները վերջին 8 տարին ցույց տվեցին, որ չեն աշխատում։ Ես նախորդ գումարման ազգային ժողովում եմ եղել։ Չի եղել մի նիստ, որ այս մասին չխոսեմ։ Ասում էին, մենք կանենք դատական համակարգը, ժամանակ տանք։ Եկել 8 տարի անց դեմ ենք առել պատին։ Պատին ենք դեմ առել։ Սրանք որոշել են պետությունը կազմաքանդեն։ Պետությանը, մեր պետականությանը պատերազմ է հայտարարված։ Ասում ենք հիբրիդային պատերազմ ու անցնում ենք առաջ։ Ժողովուրդ ջան, այդտեղ բանալի բառը պատերազմն է։ Պատերազմում են թշնամիները։ Եթե մենք հստակ սահմանում ենք, որ սա թշնամու կողմից հայտարարված պատերազմ է, ուրեմն մենք բոլորս պիտի զինվորագրվենք եւ հստակ այդ թշնամու դեմ հասկանանք ինչ ենք անում։